Հայեր ջան, բարև բոլորին, ոնց տեղյակ եք, տեղի ունեցավ The Game Awards 2025-ը, որում հաղթեց Expedition 33-ը որպես տարվա լավագույն խաղ, բայց այդ նոմինացիայում կային նաև ուրիշ խաղեր, որոնցից մեկն էր Death Stranding 2-ը, Kingdom Come 2-ը, Silksong-ը, երկրորդ մասը, որը որ սարքել են համարյա 6 տարի, Hades 2-ը, որը որ դուրս էր եկել բետա վերսիայից, ու պալյուբոմու հաղթեց Expedition 33-ը ու ասեմ 9 նոմինացիաներում ա հաղթել, տարբեր, լավ սյուժետ, լավ աուդիո դիզայն, լավ սաունդթրեք, բայց իմ համար, օրինակ, Expedition-ը մի քիչ շատ բան հաղթեց, որը որ պիտի տենց չլիներ։ Մեկ է գրեք ձեր կարծիքը, ձեր համար որ խաղն էր լավագույն խաղ այդ խաղերից, օրինակ իմ համար Kingdom Come-ը որպես RPG ամենալավ խաղն էր, ու ասեմ ալիքով սկսում ենք խաղալ Kingdom Come 2 սթրիմներով, так что կարաք մտնեք, նայեք, շփվենք իրար հետ ու կոմենտներում պարտադիր գրեք ձեր համար որ խաղն էր տարվա լավագույն խաղ։ Կհանդիպենք սթրիմներին, առայժմ հայեր ջան։